Բարև ձեզ։ Ուրեմն այսօր ուզում եմ խոսամ փոփոխականների որոշ օրենքների մասին։ Ուրեմն նայեք, պատկերացրեք, ես ստեղծում եմ մի հատ փոփոխական։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, որտեղ է այս փոփոխականը հասանելի։ Եկեք սենց անենք։ Let y be Ահա։ Ինքը հասանելի է այստեղից կամ այստեղից։ Ոչ, որովհետև ինքը ստեղծվում է միայն երրորդ տողում։ Նշանակում եմ, մինչ այդ նա հասանելի չէ, եթե ես ստեղ փորձեմ օգտագործել x-ին, սա խնդիր կլինի, սա error կտա, սա կասի, հոպ, x-ը դեռ չի ստեղծվել, իրանք չունես այդպեսի բան անել։ Այսինքն, միայն կարող ենք օգտագործենք փոփոխականին, այն պայից հետո, ինչ իրան ստեղծել ենք։ Կարծում եմ, դա տրամաբանական է։ Okay, այսինքն, ստեղ ես կարող եմ ասեմ alert x եւ ամեն ինչ կաշխատի, չէ՞։ Աշխատեց, շատ լավ։ Հիմա հարց, պատկերացրեք ունենք if y ավելի մեծ է քան 2 եւ ստեղծում եմ մի հատ ուրիշ փոփոխական z, որի մեջ դնում եմ ինչ-որ մի թիվ։ Ստեղ հասանելի է նա։ Նու սենց ասեմ, ստեղ կարող եմ անեմ alert z։ Ստեղ չեմ կարող, չէ, որովհետեւ դեռ չեմ ստեղծել։ Ես ստեղծում եմ իրան 8-րդ տողում։ Եկեք, դա պարզ է։ Քանի որ ստեղծել եմ, հիմա նա հասանելի է։ Կարծում եմ դա տրամաբանական է, չէ՞։ Եկեք տեսնենք, այո, տրամաբանական է, ամեն ինչ աշխատում է։ Դեռ ամեն ինչ շատ պարզ է։ Իսկ հիմա հարց։ Կարող եմ alert անեմ z-ին այստեղ։ Z-ին կարող եմ օգտագործեմ այստեղ։ Ստեղ մի հատ տրամաբանական խնդիր է առաջանում։ Նայեք, պատկերացրեք, այս մասը լիներ false։ Եթե լիներ false, այս կոդը չէր աշխատի, այսինքն մենք կգայինք ստեղ եւ z-ին չէր լինի, չէ՞։ Դա մի առաջին ոնց որ էլեմենտար խնդիրն է, որը կարող է առաջանա այս իրավիճակում։ Բայց իրականում հենց լեզուն մեզ թույլ չի տալիս։ Ուրեմն բացատրեմ ինչու։ Ուրեմն երբ որ մենք ստեղծում ենք մի հատ փոփոխական, ինքը ապրում է սահմանի մեջ։ Ուրեմն այս զին մենք ստեղծել ենք այս սահմանի մեջ, չէ՞։ Այս սկիզբներ, այս վերջն է, այս կոդային բլոկը, որ ասում ենք, դա ընդունեք իբրև սահման, օքեյ։ Եվ հետևաբար, այսինքն այս զին, քանի որ ստեղծվել է այս սահմանի մեջ, եւ մենք գիտենք, որ ինքը վերևից ներքև է աշխատում, այսինքն ստեղ կարող եմ ստեղծեմ, չգիտեմ, alert x, ասենք թե, sense ban, ինքը այս տողում հասանելի չէ, ինքը հասանելի է 8-ից հետո։ Բայց 8-ից հետո, 8-ից հետո, միջև է սահմանի ավարտը։ Սրանից հետո էլ հասանելի չէ։ Okay? Այսինքն, ստեղ ես կարող եմ անեմ alert z, դա խնդիր չի, բայց եթե alert անեմ z ստեղ, քանի որ սա ի ստեղծված սահմանից դուրս է, սա չի կարելի։ Եվ սա ուրեմն error կտա եւ մեր կոդը չի աշխատի։ Okay, հասկացանք, այսինքն սա սահման է, բայց մի ոպե, բայց x-ի սահմանը ինչ է։ X-ը քանի որ ամենավերևում է, ինքն էլ ունի principle-ի իր սահմանը, դա հենց ծրագրի ոնց որ սկիզբն է, դա file-ի, այս ամոչ edge-ի սկիզբն է։ Պատկերացրեք, այդ ամենը մի հատ մեծ կոդային բլոկ է։ Այսինքն X-ը հիմա հասանելի է 3-րդ տողից հետո այստեղ, ամենտեղ, միջև 11։ Okay? Ստեղծվում է 3-ում, դրանից հետո արդեն հասանելի է ամենտեղ։ Դենց պատկերացնենք։ Իսկ օքեյ, հիմա ես ուրեմն ես if-ի մեջ եկեք ստեղծենք մի հատ ներքին if, if z-ն ավելի մեծ է քան 2, ապա այդ ժամանակ եկեք մի հատ նոր փոփոխական ստեղծենք, ա, որի մեջ տնենք ինչ-որ մի թիվ։ Օքեյ, իսկ ես on որտեղ է հասանելի, կարող ենք on ստեղ օգտագործենք alert a։ Այո, որովհետև ստեղ ստեղծեցինք, ստեղ ուրեմն օգտագործեցինք եւ նա ուրեմն սահմանված է, ուրեմն այս i-ից հետո միջև իր սահմանի ավարտը, որը այստեղ է, չէ՞։ Ստեղ կարող եմ օգտագործեմ այսպես։ Ոչ, որովհետև մեր սահման ինքը ստեղծվել է այս alert s a-ը ստեղծվել է այս սահմանի մեջ։ Նշանակում է այս սահմանից դուրս մենք իրանք չունենք դրան օգտագործելու։ Okay? Բայց լավը ի՞նչ է, որ մենք ստեղ կարող ենք օգտագործենք z-ին։ Ինչու, որովհետև զին ստեղծվել է ստեղ, եւ իս սահմանը շարունակվում է միջև այստեղ։ Չէ՞, սա է իր ավարտը, այս է։
ինքը ստեղծում է ստեղ, ավարտվում է ստեղ։ Նշանակում է ինքը հասանելի է այ այսքան տեղը, որը որի մեջ կա այն մյուս ներքին if-ը։ Պատկերացեցիք։ Okay. Հիմա եկեք մի քիչ բարձրացնենք մեր իրավիճակը։ Եկեք ստեղծենք մի հատ z։ Հա՞։ Բայց ստեղ կա մի հատ z։ Բայց մի հատ ենք ստեղծում z, բայց այս z-ի հետ ի՞նչ կապ ունի։ Բացառում։ Քանի որ ինքը նոր սահման է ստեղծում, ինքը թույլ է տալիս ստեղծել փոփոխականներ, որոնք որ ունեն նույն անունը, ինչպես այդ սահմանից դուրս։ Բայց խնդիրը նրանում է, որ հիմա երբ որ մենք z-ը տեսնենք, մենք նկատի կունենանք s z-ին, ոչ թե s z-ին։ Okay? Եվ այսինքն ցանկացած հիմա էլ եթե այդ z-ին փոխենք, եթե այդ z-ի մեջ դնենք ինչ որ 9-ը, մենք s z-ի մեջ ենք տնում 9-ը, ոչ թե s։ Այսինքն սա ընդունենք որպես լրիվ ուրիշ փոփոխական, որը սահմանված է, հասանելի է միայն այս տարածքում, միջև այստեղ, միջև այս սահմանի վերջը։ Դրանից դուրս, եթե անենք alert z, արդեն նկատի կունենանք s z-ին։ Պատկերացեցիք։ Հիմա s if-ը կարող է իր մեջ ունենա if, ինչ որ, չգիտեմ, z ավելի մեծ է քան 20 կամ ավելի, հա, ավելի մեծ է քան 20, ահա, որի մեջ կարող ենք միատել ինչ որ փոփոխական դնենք, ինչ ուզենք, ասենք թե x, ինչու՞ չէ, որի մեջ դնում ենք 99, բայց ստեղ x կա, որը հասանելի է ստեղից։ Այո, հասանելի էր միջև այն պահը, մինչ մենք ստեղծեցինք մեր local x-ը, որը հիմա սահմանված է IS բլոկի մեջ։ Okay? Այ հիմա ստեղ կարող եմ անեմ alert x, ինքը կվերադասնի SX-ին, ոչ թե SX-ին։ Բայց հենց այս սահմանից դուրս են գալիս, պուպ, այ հիմա alert եթե անեմ x, արդեն նկատի կունենա IS-ին։ Okay? Այսինքն սենց պատկերացրեք, որ ստեղծվում են սենց սահմաններ։ Միշտ երբ որ ինչ որ փոփոխականի ենք հղում մենք, մենք վերցնում ենք ամենամոտ սահմանը։ Okay? Եթե մեր սահմանի մեջ չի, մի հատ դուրս են գալիս, այդ սահմանին ենք նայում։ Եթե այդտեղ չի, մի հատ են դուրս գալիս, այդ սահմանին ենք նայում։ Եվ վերցնում ենք առաջինը։ Okay? Որ մենք հանդիպում ենք։ Որ նշանակում է սենց, եթե ստեղ կա x-ը, որը 5 է, ստեղ կա x-ը, որը 99 է, ստեղ կա x-ը, որը 893 է, եթե ստեղ ուրեմն մենք alert անենք x, okay? Ինքը կվերցնի ամենամոտ սահմանված փոփոխականը իրեն։ Եթե սա չլիներ x, ինքը կվերցներ ամենամոտ սահմանված փոփոխականը։ Եթե s չլիներ x, ինքը կվերցներ ամենամոտ սահմանված փոփոխականը։ Okay? Այդքան բան։ Հիմա այդ հասանելի կոնցեպտը, թե ուրեմն փոփոխականը որտեղից է հասանելի, կոչվում է scope։ Scope ոնց որ այդ փոփոխականի սահմանն է։ Սա որոշում է, թե այդ փոփոխականը որտեղից է հասանելի։ Եվ ելի եմ ասում, քանի որ մենք օգտագործում ենք let-ը, օգտագործում է block scope, block-ային scope, այսինքն ամեն անգամ մենք այդ կոդային բլոկն ենք ստեղծում, ինքը սահմանված է լինում այդ բլոկի մեջ։ Եվ հիշեք, որ ինքը միայն հասանելի է այն պահից հետո, ինչ ինքը ստեղծվում է, այսինքն իրան պետք է ստեղծեք, հետո նոր օգտագործեք։ Դրանից վերև եթե անեք, ինքը գոյություն չունի եւ հետեւաբար error-ներ կտա։ Բայց այն պայծ, երբ որ ինքը ստեղծվում է, ինքը հասանելի է միջև այդ բլոկի ավարտը։ Այս դրսի կոդը, որը բլոկի մեջ չի, ինքն էլ է, ես կոչում եմ global scope։ Ինքը ուրեմն հասանելի է իրանից հետո ամենտեղ, իրանից իր տակը ամենտեղ, միջև ուրեմն մեր ֆայլի, մեր կոդի ավարտը։ Հուսով եմ սա պարզ էր, եթե հարցեր ունեք, գրեք, շուտով կհանդիպենք, հաջողություն։